Սիրելի հայրենակիցներ, ես էլ ամփոփիչ խոսքով հանդես գամ։ Մենք նաև հասկանում ենք, ինձ թվում է դուք էլ եք գիտակցում, որ միայն Նիկոլ Փաշինյանի անձի հարցը չէ, այլ այն համակարգի, որը նրան պահում է այդ պաշտոնում։ Մենք հասկանում ենք, որ Նիկոլ Փաշինյանի վարքագիծը կախված է նաև աշխարհաքաղաքական որոշ ուժերի շահերից, դա էլ ենք հասկանում։ Եվ մենք սա էլ պետք է հաշվի առնենք և գործելու ժամանակ մեր քայլերը ըստ դրա դասավորենք։ Ինչ ենք մենք պատկերացնում, ինչպես պարոն Հոխիկյանը նշեց, մենք կստեղծենք տեղեկությունների հավաքման և վերլուծության կենտրոն։ Այսինքն, մենք գիտենք, որ այս իշխանությունը երևացող մասով փորձելու է ցույց տալ, որ Հայաստանը լուրջ այդ բանակցություններից ինչ-որ բաներ է շահել, բայց փաստացի ուղիղ հակառակն է անելու։ Մենք փորձելու ենք այդ փաստերը ամրագրել և հրապարակայնացնել, որպեսզի ժողովուրդը դա տեսնի և փորձենք նաև դրանով ժողովրդին արթնացնել։ Մյուսը, մեր հետաքրքրությունները ուղղվելու են հաղթանակի կամքի արթնացմանը, որպեսզի մենք բոլորս գիտակցենք, որ մենք կարող ենք հաղթել։ Եթե այդ կամքը չձևավորենք, հավատացեք, մենք ի վիճակի չենք լինելու այս հարցը լուծելու։ Դրա համար մենք միասին ենք, ձեր այստեղ բոլորիդ ներկայությունը մեզ պարտավորեցնում է, ուխտագնացության տատիկի քայլելը ինձ պարտավորեցնում է, մենք բոլորս պարտավորված ենք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, մենք միասին ենք, բարի գիշեր ձեզ։